Բարի երեկո սիրելի ֆուտբոլասերներ, հերթական խաղային շաբաթն է մեզ մոտ մեկնարկում եւ այսօր ընդամենը մեկ հանդիպում ենք ձեզ ներկայացնելու, որտեղ միմյանց հետ են մրցում Արցախը եւ Մայնցը, թիմեր, որոնք պայքարում են փլեյոֆ դուրս գալու համար։ Հետաքրքիր հանդիպում ենք հականատես լինելու եւ հիմա տեսնում ենք, որ թիմերը պատրաստ են խաղը մեկնարկելուն, ես էլ հիմա ներկայացնեմ թիմերի հիմնական հայտարարությունները։ Տեսնում ենք, որ խաղը մեկնարկեց Արցախի դարպասը պաշտպանում է համար 16 Էդգար Մաղաքյանը, համար 5 Արման Սահակյան, համար 7 Արգամ Հարությունյան, համար 9 Ֆելիքս Չիլինգարյան, թիմի ավագ համար 10 Արմեն Խաչիկյան, համար 11 Ժիրայր Անտոնյան, համար 15 Կարապետ Թաշյան, համար 18 Հովանես Վարդանյան, համար 21 Արման Գրիգորյան, հիմա տեսանք առաջին հարվածը Մայնցի ֆուտբոլիստի կողմից այս խաղում եւ համար 77 Արշակ Գևորգյան։ Մայնցի դարպասը պաշտպանում է համար 1 Արտակ Համբարձումյան, համար 4 Էրիկ Ներսիսյան, համար 7 Գեգամ Սարգսյան, համար 8 Հայկ Մկրտչյան, համար 9 եւ թիմի ավագ Կարապետ Կիրակոսյան, համար 10 Դավիթ Պերիխանյան, համար 16 Դավիթ Գևորգյան։ Տեսնում ենք նորից վտանգավոր էր այստեղ, նորից գրում էին Մայնցի ֆուտբոլիստները, բայց Մաղաքյանը հեռացրեց գնդակը։ Շարունակ է Մայնցի մեկնարկային կազմը, համար 18 Արսեն Հովանիսյան, համար 22 Կարո Ավակյան, համար 77 Վարդան Հովանիսյան եւ համար 99 Նշան Մարկոսյան։ Հիմա տեսնում ենք, որ Մայնցի ֆուտբոլիստները շատ ակտիվ են մեկնարկել խաղը եւ արդեն առաջին հարվածը իրականացրել են։ Հիմա նորից Մայնցի ֆուտբոլիստներն են գնդակով, այստեղ լավ պաշտպանվեց Արցախի ֆուտբոլիստը եւ հիմա կարող ենք տեսնել Արցախի հակագրոհը Արշակ Գևորգյանն է գնդակով, բայց նրա հետ պայքարում այստեղ Էրիկ Ներսիսյանը լավ պաշտպանվեց, բայց ի վերջո Արցախը նորից խլեց գնդակը։ Կարապետ Թաշյանն է հիմա պաշտպանությունում գործում Արցախի եւ այստեղ հեռացրեց գնդակը։ Շատ քիչ հանդիպումներ են մեզ մնացել սիրելի ֆուտբոլասերներ, նշեմ այս մրցաշարում մինչ փլեյոֆին անցնելը հետաքրքիր է ընթանում։ Տեսնենք ի վերջո որ հորիզոնականում կզբաղեցնեն թիմերը։ Հիմա էլ գրում են Արցախի ֆուտբոլիստները, լավ տեսավ այստեղ Ժիրայր Անտոնյանին Արգամ Հարությունյանը, աչեզնում է հիմա Ժիրայր Անտոնյանը, տեսնենք փոխանցում կատարեց հարված, բայց այստեղ մի փոքր լավը չէր հարվածը Արման Սահակյանի եւ գնդակը լինելու է Մայնցին։ Այսպես շատ խիտ են դասավորված թիմերը միջնամասում։ Մայնցը 14 խաղից հետո վաստակել է 21 միավոր եւ 9-րդ հորիզոնականում է զբաղեցնում այս պահին։ Դեռ նրանք մի քանի հանդիպում էլ ունեն անցկացնելու, բայց
տեսնենք ինչ պայքար այսօր կցուցաբերեն։ Իսկ Արցախի ֆուտբոլիստները 13 խաղից հետո 19 միավորով 12-րդ հորիզոնականում են, ընդամենը 2 միավորով են զիջում Մայցին։ Այսօր հաղթանակի դեպքում Արցախը միանգամից կարող է շարժվել 4 հորիզոնական առաջ եւ 8-րդ հորիզոնականում զբաղեցնել։ Հիմա Արցախն է գրոհում, տեսնենք հիմա հարված, բայց փակեցին այս հարվածը, Կարո Ավագյանը փակեց այս հարվածը, հարվածում էր Հովհաննես Վարդանյանը եւ տեսնում ենք այս խաղի առաջին անկյունայինը վաստակել են Արցախի ֆուտբոլիստները։ Նա տեսնենք այս ստանդարտը, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը եւ նորից հիմա Արցախինն է գնդակը։ Բայց ի վերջո շարունակվում է հիմա խաղը, այստեղ խլեցին գնդակը Արսեն Հովհաննիսյանի ոտքից, հիմա Արշակ Գևորգյանն է գնդակով թողնում է Արգամ Հարությունյանին, հարված, այստեղ փակեցին այս հարվածը, այնտեղ լավ գործեց Դավիթ Գևորգյանը, այստեղ էլ Գեգամ Սարգսյանն է հեռացնում գնդակը եւ նորից Արցախինն է լինելու գնդակը։ Այսօր նշեմ, որ Արցախից բացակայում է Ալեքսանդր Սարգսյանը, նա իր թիմում շատ կարևոր դեր է խաղում, նա առանցքային ֆուտբոլիստ է իր թիմում, անցած խաղում Յուվենտուսի դեմ պայքարում նա չիրացրեց 11 մետրանոց, հիմա վտանգավոր է այստեղ եւ մի փոքր հեռացրեցին գնդակը, այստեղ Արման Գրիգորյանը լավ պաշտպանվեց իրենց Տուգանային հրապարակում եւ հիմա էլ տեսնում ենք Արցախի դարպասին անկյունային հարված, տեսնենք խաղարկեցին այստեղ այս ստանդարտը Մայնցի ֆուտբոլիստները, հիմա տեսնենք ինչպես կիրականացնեն եւ հիմա հարված կարող է լինել եւ գոլ, տեսնում ենք խաղի հաշիվը բացված է, Մայնցը կարողանում է առաջ անցնել եւ գոլի հեղինակ է դառնում Արսեն Հովհաննիսյանը։ Արսեն Հովհաննիսյան 1-0 կարողանում են այս ստանդարտը արդյունքի հասցնել Մայնցի ֆուտբոլիստները եւ հիմա արժևում են Մայնցի ֆուտբոլիստները, տեսնենք Արցախի տղաները ինչ կառաջարկեն Մայնցին։ Առաջին անկյունայինն էր Մայնցի եւ ի վերջո տվեց այդ անկյունայինը իր արդյունքը, Արսեն Հովհաննիսյանն է վարպետորեն գեղեցիկ կենտրոնից ուղարկեց գնդակը դեպի Մաղաքյանի դարպասը։ Նշեմ, որ Արսեն Հովհաննիսյանը մի քանի հանդիպում բաց թողեց, բայց նա լավ մարզավիճակում է գտնվում եւ նա էլ իր թիմի առանցքային ֆուտբոլիստներից է եւ հիանալի է ուղղակի գործում խաղադաշտում։ Հիմա փոփոխություն ենք տեսնում Արցախի կազմում, Արման Գրիգորյանը խաղադաշտը լքեց եւ թիմի ավակն է դաշտ դուրս գալիս, Արմեն Խաչիկյանը, նա էլ լավ հանդիպում անցկացրեց Յուվենտուսի դեմ պայքարում, հիմա Արցախն է գրոհում, տեսնենք հիմա ինչ կստացվի, այստեղ Կարապետ Թաշյանն է մտնում Տուգանային հրապարակ, նա
մի փոքր եկել էր առաջ, բայց նրա փոխանցումը չստացվեց եւ հիմա կարող են հակագրել, բայց այստեղ Խաչիկյանը լավ գործեց, բայց կորցնում է գնդակը հիմա Արսեն Հովհաննիսյան եւ Խոտածածկին է վերջին պահին ընկնում այսօրվա այս պայդրությամբ գոլի հեղինակը այս խաղի Խոսում էի Ալեքսանդր Սարգսյանից, որ այսօր բացակայում է, նա չիրացրեց առաջատարի հետ պայքարում այդ 11 մետրանոցը, բայց ի վերջո կարողացան նրանք թեժ պայքարում Արշակ Գևորգյանի գոլի շնորհիվ հաղթանակ կորզել Յուվենտուսի նկատմամբ, Յուվենտուսն էլ կրեց այս մրցաշրջանում իր առաջին պարտությունը։ Հիմա երկար փոխանցում ենք տեսնում Արգամ Հարությունյանից, բայց հեռացված է եւ հիմա էլ Մայնցն է շարժվում առաջ, Գեգամ Սարգսյանն է ձախ եզրով շարժվում առաջ, փոխանցեց Կարո Ավագյանին։ Տեսնենք խաղանկեր է փնտրում, ի վերջո Էրիկ Ներսիսյանի հետ է խաղարկում եւ Մանը խաղարկումներով հիմա շարժվում են առաջ։ Նորից Գեգամ Սարգսյանն է գնդակով, տեսնենք հիմա փոխանցում Տուգանային հրապարակ, այստեղ ազատվել էր Արսեն Հովհաննիսյանը, Կարապետ Կիրակոսյան հեռացված է գնդակը, հիմա էլ շատ լավ գործեց այստեղ Արմեն Խաչիկյանը եւ կարող են հիմա հակագրոյի նետվել Արցախի ֆուտբոլիստները, բայց այս փոխանցումը չստացվեց Արցախի ավագի եւ հիմա էլ Մայնցն է գրելու Արսեն Հովհաննիսյանն է գնդակով, Կարո Ավագյանի հետ է խաղարկում, տեսնում ենք հիմա նրա այդ պայքարում Հովհաննես Վարդանյանն է այստեղ պրեսինգի ենթարկում, բայց ի վերջո վերջին պահին Հովհաննես Վարդանյանը խաղի կանոնները խախտեց եւ Տուգանային հարված են վաստակել Մայնցի ֆուտբոլիստները։ Հիմա տեսնենք Սուլի չկա, Արսեն Հովհաննիսյանն է գնդակի մոտ հարվածում է եւ Էդգար Մաղաքյանը մի փոքր վտանգավոր գործեց, բայց ի վերջո կարողացան այստեղ դուրս գալ պաշտպանությունից Արցախի ֆուտբոլիստները, տեսնենք հիմա Արշակ Գևորգյանն է գնդակով հարված, բայց մի փոքր շեղ ընթացավ Արցախի հարձակվողի հարվածը լավն էր նրանց հակագրով, բայց չստացվեց ի վերջո արդյունքի հասնել այս դրվագում։ Այս պահին հաղթանակի դեպքում տեսնում ենք, որ այս պահին հաղթում են Մայնցի ֆուտբոլիստները եւ on-line տարբերակով նայում ենք մրցաշարային աղյուսակին, նրանք վաստակել են 24 միավոր, Մոնցան էլ ունի իր ակտիվում 24 միավոր եւ Մոնցային են հավասարվում Մայնցի ֆուտբոլիստները եւ 7-րդ եւ 8-րդ հորիզոնականներն են նրանք կիսում եւ այդ արդյունքներով նրանք փլեյոֆի մասնակից են լինում, բայց դեռ ժամանակ կա այս խաղում, չշտապենք, տեսնենք հիմա թիմերը ինչ կառաջարկեն, Արշակ Գևորգյանն է գնդակով աչքի եզրով շարժում է առաջ, լավն է նրա փոխանցումը եւ այստեղ բարձր է հարվածում Ժիրայր Անտոնյանը, տեսնում ենք, որ լավն էր Արշակ Գևորգյանի փոխանցումը, բայց ընթացքից հարված կատարեց Ժիրայր Անտոնյանը, նրա հարվածը բարձր ստացվեց, լավ գրոհ կազմակերպեցին Արցախի ֆուտբոլիստները, բայց դեռ արդյունքի չեն կարողանում հասնել այս խաղում։ Այստեղ էլ հիմա Խաչիկյանն է սխալվում, բայց Հովհաննես Վարդանյանը լավ գործեց, այստեղ գեղեցիկ հնարքներ է գործում, ի վերջո պահեց իր թիմի մոտ գնդակը եւ հիմա նորից շարժվում են առաջ Արցախի տղաները։ Խաչիկյանը թողեց Ժիրայր Անտոնյանին գնդակը եւ այստեղ էլ Կիրակոսյանը լավ պաշտպանվեց նրա հետ պայքարում եւ եզրային նետումը լինելու է Արցախինը։
Արդեն միջնամասն է մեզ մոտ ընթանում առաջի խաղակեսի, դեռ հաշիվը 1-0 է օգուտ Mainz-ի։ Բայց տեսնում ենք, որ Արցախի ֆուտբոլիստներն են այս մի քանի րոպեների ընթացքում ակտիվ գործում, նրանք փորձում են արագ հավասարեցնել հանդիպան հաշիվը։ Կենտրոնում Հովհաննես Վարդանյանն է, խաղարկում է Կարապետ Թաշյանի հետ, նորից Վարդանյան, լավ խաղարկումներ են, տեսնենք Արգամ Հարությունյանն է այստեղ գնդակով, նորից Թաշյանին է փոխանցում, տեսնենք ի վերջո հարված կլինի, Արշակ Գևորգյան հարված այստեղ փակեցին նրա հարվածը եւ հեռացված է գնդակը, շատ վտանգավոր էր Արցախի գրոհը։ Իր թիմի ռմբարկուներից մեկն է Արշակ Գևորգյանը, շատ լավ հանդիպումներ է անցկացնում, անցած խաղում էլ իր թիմին հաղթանակ կորզեց հիմա նորից Արշակ Գևորգյանը եւ Արտակ Համբարձումյանն է այստեղ փրկում իր թիմին, շատ վտանգավոր էր եւ անկյունային են վաստակում Արցախի ֆուտբոլիստները։ Տեսնում ենք, որ մի փոքր ճնշել են Արցախի ֆուտբոլիստները, Mainz-ի ֆուտբոլիստները, հիմա էլ հարված կատարեց Հովհաննես Վարդանյանը, բայց շեղ ընթացավ նրա հարվածը, տեսնում ենք, որ ակտիվ են գործում Արցախի ֆուտբոլիստները։ Երկար փոխանցում, նորից Կարապետ Թաշյանը այստեղ հեռացրեց գնդակը, նա լավ է գործում պաշտպանությունում։ Կիրակոսյանը հիմա գնդակով փոխում է եզրը, բայց փոխանցումը ուժեղ ստացվեց եւ Եղամ Սարգսյանը չկարողացավ այս փոխանցմանը հասնել։ Նորից արագ խաղարկեցին Արցախի ֆուտբոլիստները, Վարդանյանն է լավ գործում այստեղ, լավն էր այստեղ համագործակցումը Արցախի ֆուտբոլիստների, բայց այստեղ Արգամ Հարությունյանի փոխանցումը չստացվեց, հիմա էլ նետվում են առաջ Mainz-ի ֆուտբոլիստները, Կարապետ Կիրակոսյան լավն էր, տեսնենք հարված կլինի ի վերջո, հարված եւ Մաղաքյանն է փրկում իր թիմին եւ Դավիթ Պերիխանյանը հարված կատարեց եւ անկյունային ի վերջո վերջինս կարողացավ վաստակել, խաղարկեցին այստեղ անկյունայինը Արսեն Հովհաննիսյան, ի վերջո հետ փոխանցում կատարեց դեպի Ներսիսյանը։ Դեռ պահում են գնդակը իրենց մոտ Mainz-ի ֆուտբոլիստները, բայց այստեղ լավ գործեց հիմա Արման Սահակյանը, այստեղ էլ Արշակ Գևորգյանը չկարողացավ պահել իր մոտ գնդակը։ Նորից գրում են Mainz-ի ֆուտբոլիստները, հարված վտանգավոր էր, նորից հարվածում էր Արսեն Հովհաննիսյանը, բայց շեղ ընթացավ նրա հարվածը, կարող էր դուբլ գրանցել Mainz-ի հարձակվողը, բայց նրա մոտ չստացվեց։ Տեսնում ենք, որ գնդակը դաշտի կենտրոնում չի մնում, թիմերը փոխնիփոխ գրողներ են իրականացնում, շատ ակտիվ են գործում, Արշակ Գևորգյանի հետ պայքարում այստեղ տեսանք, որ լավ պաշտպանվեց Վարդան Հովհաննիսյանը։ Թեժ պայքար է ընթանում դաշտի կենտրոնում, ի վերջո հետ փոխանցում դեպի Մաղաքյանը, Մաղաքյանն էլ այստեղ երկար փոխանցում կատարեց Արգամ Հարությունյանին, պահեցին գնդակը Արշակ Գևորգյան, լավն է նրա անցումը, տեսնենք փոխանցում կատարեց մյուս եզր Շիրայր Անտոնյան, խաղարկում է Գևորգյան հետ, լավն էր, տեսնենք հարվածը ի վերջո հարված եղավ, բայց փրկեց Արտակ Համբարձումյանը իր թիմին, թույլ էր մի փոքր Արման Սահակյանի հարվածը այս դրվագում։
Փորձում են, տեսնում ենք, որ Արցախի ֆուտբոլիստները մինչև ընդմիջում գնալը հավասարեցնեն հանդիպան հաշիվը, դեռ նրանց մոտ ոչ մի բան չի ստացվում, բայց դեռ հանդիպան ավարտին շատ ժամանակ կա, նորից գրոհում են Արցախի ֆուտբոլիստները, նորից Արմեն Սահակյան հարված նորից Արտակ Համբարձումյանի վրա հարված կատարեց։ Երկու հարվածները վտանգ չներկայացրեցին Արտակ Համբարձումյանի համար։ Նորից տեսանք, որ արագ Մանցի ֆուտբոլիստները կորցրեցին գնդակը։ Տեսնում ենք, որ Արշակ Գևորգյանն է եկել իրենց կիսադաշտ եւ վերցրել գնդակը եւ սկսում է իր թիմի գրոհ։ Հիմա Արման Սահակյան, տեսնենք, հարված կարող է կատարել եւ հարված կատարեց եւ գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում Արման Սահակյանը։ Հանդիպան հաշիվը դարձնում է 1-1, շատ լավ գոլ հեղինակեց այստեղ Արման Սահակյանը։ Արման Սահակյան 1-1 ի վերջո տվեց այդ հարվածները, հետո երրորդ հարվածը արդյունք Արման Սահակյանին եւ այս պայն խաղի հաշիվը հավասար է։ Առաջին խաղակեսի ավարտին էլ մեզ մնացել է մոտ 5-6 րոպե, սիրելի ֆուտբոլասերներ, հետաքրքիր հանդիպում է ընթանում։ Թիմեր, որոնք պայքարում են փլեյոֆ դուրս գալու համար, շատ լարված է ընթանում այդ մրցաշարային աղյուսակում կատարվող փոփոխությունները, ամեն գոլից հետո փոխվում է թիմերի դիրքերը։ Հիմա տեսանք Արսեն Հովհաննիսյանի հարվածը, բայց շեղ ընթացավ։ Մի փոքր գոլից հետո տեսնում ենք, որ հանգստացել է խաղը, Արցախի տղաների մոտ է գնդակը։ Հովհաննես Վարդանյանն է երկար փոխանցում կատարում, վտանգավոր էր Արգամ Հարությունյանի հարվածը տեսանք, բայց Համբարձումյանը վերցրեց գնդակը եւ սկսում է իր թիմի գրոհը։ Այս պայն Մանցից Արսեն Հովհաննիսյանն է, որ ակտիվ է այս խաղում, հիմա նորից խլեցին գնդակը Արցախի ֆուտբոլիստները, լավներ Արգամ Հարությունյան, տեսնենք ի վերջո հեռացրեց այստեղ Էրիկ Ներսիսյանը գնդակը, առաջին հարվածը հակեց, հետո էլ չթողեց երկրորդ հարվածը կատարի Արգամ Հարությունյանը եւ ի վերջո անկյունային հարված են վաստակում այստեղ Արցախի ֆուտբոլիստները։ Տեսնենք ստանդարտը, այս ինչ կտա, Արցախին խաղարկեցին, տեսնում ենք Կարապետ Թաշյան կարող է հարված կատարել, ի վերջո հարվածեց այստեղ Թաշյանը, բայց շատ շեղ ընթացավ Արցախի պաշտպանի հարվածը։ Երկար փոխանցում տեսանք եւ նորից անցնում է գնդակը Արցախին, նորից շարժվում են առաջ, Արշակ Գևորգյանի մոտ է հիմա գնդակը, լավ խաղարկումներ տեսանք,
Ժիրայր Անտոնյանն է աջ եզրում, թիմակից է փնտրում։ Նորից Գևորքյանի հետ է խաղարկում։ Տեսնենք հիմա փոխանցում, բայց փոխանցումը ուժեղ էր։ Արցախի գոլը հարի եւ Մայնցինն է լինելու գնդակը։ Այստեղ տեսնում են կարողացան Մայնցի ֆուտբոլիստները կիսադաշտն անցնել, խաղարկում են, երկար փոխանցում Գեղամ Սարգսյանի կողմից։ Եվ հեռացրեց այստեղ գնդակը Արմեն Խաչիկյանը, բայց նորից Մայնցինն է գնդակը։ Լավն էր այստեղ փոխանցումը Պերիխանյանի եւ տեսնենք հարված կարող է լինել եւ նորից Պերիխանյանի մոտ է գնդակը տեսնենք չկա հարված դեռ փոխանցում բայց փակեցին այս փոխանցման ճանապարհը այնտեղ ուշացրեց Վարդան Հովանիսյանը հարված կատարել լավ խաղարկումներ տեսանք Մայնցի ֆուտբոլիստների կողմից ի վերջո կարողացան անկյունային կորզել այս դրվագում խաղարկեցին գնդակ Այստեղ էլ Հայկ Մկրտչյանն է անմեղ իրավիճակում սխալվում եւ հիմա էլ հակագրում են Արցախի ֆուտբոլիստները Արշակ Գևորքյանի փոխանցումը այստեղ լավն էր ի վերջո կարողացավ պահել իր մոտ Ժիրայր Անտոնյանը տեսնենք փոխանցում Արշակ Գևորքյան եւ ինչպիսի դիրքից է հիմա շեխ հարվածում Գևորքյանը եւ վերջ առաջին խաղակեսը մեզ մոտ ավարտված է սիրելի ֆուտբոլասերներ 1-1 է հաշիվը ընդմիջում կվերադառնանք մի քանի րոպեից Սիրելի ֆուտբոլասերներ, վերադարձանք երկրորդ խաղակեսը մեզ մոտ մեկնարկեց այս պահին հանդիպման հաշիվը 1-1 է, հետաքրքիր հանդիպում առաջին խաղակես ստացվեց մեզ մոտ Արցախից կարողացավ աչքի ընկնել Արման Սահակյանը, գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ Արցախի ֆուտբոլիստը, իսկ Մայնցից գոլի հեղինակ դարձավ Արսեն Հովանիսյանը Ինչևէ հիմա երկրորդ խաղակեսը մեկնարկել է, տեսնենք այս խաղակեսում թիմերը միմյանց ինչ կառաջարկեն, թիմերին, երկու թիմերին էլ հաղթանակ է անհրաժեշտ այս խաղում, որովհետև շատ խիտ են դասավորված մրցաշարային աղյուսակում, հիմա տեսանք այս խաղակեսի առաջին հարվածը Կարապետ Թաշյանը կատարեց, հիմա Արագ խաղարկեցին այստեղ Մայնցի ֆուտբոլիստները, տեսնենք Կարո Ավագյան հարված եւ փրկում է Մաղաքյանը իր թիմին, տեսանք առաջին հարվածն էլ Մայնցի կողմից, շատ ակտիվ են մեկնարկել երկրորդ խաղակեսը թիմերը եւ անկյունային են վաստակել այս դրվագում Մայնցը, այս ստանդարտից հետո վերհիշենք թիմերի հայտարարությունները փոխանցում Տուգանային հրապարակ, այստեղ Ժիրայր Անտոնյանը հեռացրեց գնդակը Հիմա արագ վերհիշենք թիմերի հիմնական հայտարարություններին Արցախի դարպասը պաշտպանում է համար 16 Էդգար Մաղաքյանը, համար 5 Արման Սահակյան, համար 7 Արգամ Հարությունյան, համար 9 Ֆելիքս Չիլինգարյան, թիմի ավագ համար 10 Արմեն Խաչիկյան, համար 11 Ժիրայր Անտոնյան, համար 15 Կարապետ Թաշյան, համար 18 Հովանես Վարդանյան, համար 21 Արման Գրիգորյան եւ համար 77 Արշակ Գևորքյան Հիմա տեսնում ենք վերջինիս մոտ է գնդակը եւ Արցախի ֆուտբոլիստներն են գրոհում այս գրոհից հետո կներկայացնեմ Մայնցի հայտարարությունը Արման Սահակյանն է գնդակով մեկ անգամ աչքի ընկել այսօր բայց այստեղ Էրիկ Ներսիսյանը խլեց գնդակը եւ շարժվում է առաջ տեսնում ենք մենակ է նրանց խաղացողներից ոչ մեկ չկա եւ կորցրեց գնդակի ի վերջո Մայնցի ֆուտբոլիստը այս դրվագում տեսնում ենք ակտիվ են փոխ գրողներ ենք տեսնում թիմերի կատարմամբ նորից հիմա Արցախի մոտ է գնդակը բայց այստեղ էլ Էրիկ Ներսիսյանը նորից լավ գործեց եւ Արշակ Գևորքյանի հետ պայքարում լավ պաշտպանվեց հիմա Մայնցի հայտարարությունը նշեմ դարպասը պաշտպանում է համար 1 Արտակ Համբարձումյան, համար 4 Էրիկ Ներսիսյան, համար 7 Գեղամ Սարգսյան, համար 8 Հայկ Մկրտչյան, թիմի ավագ համար 9 Կարապետ Կիրակոսյան, համար 10 Դավիթ Պերիխանյան, համար 16 Դավիթ Գևորքյան,
համար 18 Արսեն Հովանեսյան, համար 22 Կարո Ավագյան, համար 77 Վարդան Հովանեսյան եւ համար 99 Նշան Մարկոսյան, բայց ես նշեցի հիմնական հայտարարում Նշան Մարկոսյանը կարծես թե այսօր հայտավորված չէ։ Վերջին պայն նա չի եկել հանդիպմանը, նա անցած խաղում լավ հանդիպում անցկացրեց Վերդերի հետ պայքարում, նշեցի, որ Արցախը Յուվենտուսի հետ պայքարում հաղթանակի հասավ, Վերդեր ներողություն, Մայնցն էլ Վերդերի դեմ հանդիպում անցկացրեց եւ հետաքրքիր հանդիպում ստացվեց, գեր գոլ առատ 12 գոլ գրանցվեց այդ խաղում, բայց ի վերջո չկարողացան հաղթանակի հասնել այդ խաղում Մայնցի ֆուտբոլիստները եւ ավարտվեց Վերդերի հաղթանակով 7-5 հաշվով ավարտվեց այդ հանդիպումը։ Հիմա տեսնում ենք Արցախն է գրում Արշակ Գևորգյան շատ վտանգավոր էր եւ վերջի պահին այստեղ կարողացավ Մայնցի պաշտպանը հեռացնել գնդակը եւ անկյունային վաստակեց այս իրավիճակում Արշակ Գևորգյանը։ Հիմա տեսնենք փոխանցում, այստեղ հեռացված է գնդակը, լավը չէր փոխանցումը Արցախի ֆուտբոլիստի, բայց նորից մնում է գնդակը Արցախին, Կարապետ Թաշյանի մոտ է գնդակը, երկար փոխանցում դեպի Արշակ Գևորգյանը, նորից Ներսիսյանը լավ է գործում, բայց Գևորգյանի մոտ է նորից գնդակը, նորից հեռացրեցին, այստեղ է Կարո Ավագյանն է գալիս խլում գնդակը, նորից հեռացրեցին գնդակը, տեսնում ենք Մայնցի ֆուտբոլիստները, տեսնում ենք, որ ակտիվ են մեկնարկել, թիմերը ճնշում է հիմա գործադրում, Արցախը լավն էր փոխանցում այստեղ եզրափակող չեղավ, բայց նորից Արցախի մոտ է գնդակը, տեսնենք Արման Սահակյան փոխանցում, նորից հեռացրեցին Մայնցի ֆուտբոլիստները, վտանգավոր է, դեռ մնում է Մայնցի կիսադաշտում գնդակը, եւ ի վերջո կարողացան այստեղ կիսադաշտը անցնել Մայնցի ֆուտբոլիստները։ Հիմա Արսեն Հովանեսյանն է ձախ եզրում տեղակայվել, տեսնենք խաղանկեր է փնտրում։ Այստեղ Հայկ Մկրտչյանին ի վերջո փոխանցում կատարեց, բայց Ժիրայր Անտոնյանը նրա հետ պայքարում լավ պաշտպանվեց, բայց այստեղ էլ Մայնցի ֆուտբոլիստը կարողացավ նրա փոխանցումը կանխել եւ Մայնցի ֆուտբոլիստները կարողացան գնդակը իրենց մոտ վերցնել, երկար փոխանցում այստեղ չստացվեց Արսեն Հովանեսյանի հարվածը։ Թիմերը ակտիվ են մեկնարկել երկրորդ խաղակեսը։ Հիմա տեսնենք Արցախի մոտ է գնդակը։ Այստեղ լավ տեսավ Ժիրայր Անտոնյանին Կարապետ Թաշյանը աջ եզրում, բայց նրա փոխանցումը ուժեղ ստացվեց։ Այս արդյունքով ավարտելու դեպքում նշեմ սիրելի ֆուտբոլասերներ, որ Մայնցը ի վերջո կարողանում է բարձրանալ 8-րդ հորիզոնական, իսկ Արցախը 11-րդ հորիզոնական, բայց դեռ ժամանակ կա, այստեղ տեսանք հիմա Մայնցի ֆուտբոլիստի հարվածը այն շեղ ընթացավ։ Եղամ Սարգսյանի փոխանցումը այստեղ էլ չստացվեց։ Տեսնենք Արշակ Գևորգյանն է
Գնդակով փոխանցում է Ժիրայր Անտոնյանին, հիմա տեսնում ենք, որ տեղակայվել է կենտրոնում Ժիրայր Անտոնյանը, թողնում է Խաչիկյանին եւ Եվորքյանի հետ է խաղարկում, վտանգավոր կարող է լինել, փոխանցում, շատ վտանգավոր է, տեսնենք ի վերջո եզրափակում կլինի եւ վտանգավոր է Խաչիկյան, հարված փակում են այս հարվածի ճանապարհը եւ անկյունային է կարծես թե լինելու, վտանգավոր էր այստեղ տեսնում ենք Արցախի ֆուտբոլիստի հարվածը, փոփոխություն է տեղի ունենում Մայնցի կազմում, կրկնակի փոփոխություն տեսանք։ Փոխանցում Տուգանային հրապարակը ու այն ուժեղ ստացվեց, բայց այստեղ ապահովության դեպքում Պերիխանյանը հեռացրեց գնդակը, նորից Արցախի մոտ է գնդակը, Իրայր Անտոնյան Թարգեց Արման Սահակյանի հետ փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավորը հեռացված է գնդակը, նորից հեռացում Եվ ի վերջո կարողացավ Արտակ Համբարձումյանը վերցնել գնդակը եւ երկար փոխանցում դեպի Արսեն Հովհաննիսյանը, լավն էր պահեց գնդակը այստեղ Մայնցը, բայց շարունակվում է հիմա պայքարը, խլեցին գնդակը Արցախի ֆուտբոլիստները, լավն էր այստեղ հարվածը Արման Սահակյանի, բայց մի փոքր բարձր ստացվեց Կարծես թե չկարողացան թիմերը այս խաղակեսում արագ գոլի հեղինակ դառնալ, արդեն 10 րոպե է անցել այս խաղակեսից Էլ ավելի հետաքրքիր վերջաբանի ենք ականատես լինելու սիրելի ֆուտբոլասերներ Մայնցի տղաներն են փորձում առաջ շարժվել եւ այստեղ Ժիրայր Անտոնյանն է Սահականները խախտում Վարդան Հովհաննիսյանի հետ պայքարում Վերջինս խոտածածկին է եւ թեթև վնասվածք է ստացել բայց նրա մոտ ամեն ինչ կարգին է Ոչինչ երեքա տերեխան ես կզի տամպի Նա վերցրել է գնդակը Մայնցի ավակը եւ տեսնենք Երկար փոխանցում է կատարում, բայց ոչ հարված կատարեցի վերջո Կարապետ Կիրակոսյանը եւ անկյունային են վաստակում այստեղ Մայնցի տղաները շատ վտանգավոր էր այնտեղ հեռացեց Մաղաքյանը գնդակը շարունակվում է հիմա նորից Կարապետ Կիրակոսյան, բայց իր թիմակցի վրա է հարվածում շարունակվում է հիմա Մայնցի գրո տեսնենք բայց կարողացան ի վերջո վերցնել այստեղ գնդակը Արցախի ֆուտբոլիստները սկսեց իրենց գրո Մաղաքյանը իր թիմի հիմա տեսնենք լավ խաղարկումներ Հովհաննես Վարդանյան այստեղ Պերիխանյանն է հիմա սանկուման Սանկումով փորձում էր գնդակը խլել, բայց չկարողացավ Բայց նորից վերցեցին գնդակը Մայնցի ֆուտբոլիստները Կարապետ Կիրակոսյանը ակտիվացել են այս րոպեներին Մայնցի տղաները փոխանցում եւ նորից անկյունային են վաստակում այստեղ Մայնցի ֆուտբոլիստները Խաղարկեցին այստեղ Կարապետ Կիրակոսյանն ու Կարո Ավակյանը տեսնենք Կարապետ Կիրակոսյան փոխանցում հեռացված այս փոխանցումը Նորից բնում է Մայնցի մոտ գնդակը տեսնենք Տեսնում ենք, որ անձրևը ավելի է ուժեղանում սիրելի ֆուտբոլասերներ, թիմերի համար մի փոքր դժվար է ֆուտբոլ խաղալը, բայց դեռ ակտիվ հանդիպում է ընթանում, հետաքրքիր, որովհետև այս պահի դրությամբ 1-1 է հաշիվը եւ այս պահին ոչ ոքին թիմերին ձեռնատու չէ Հիմա Կիրակոսյանը հայտնվել է աջ եզրում, կարողացավ Տուգանային հարված այս իրավիճակում կորզել եւ վտանգավոր է լինելու
Հիմա տեսնենք գնդակի մոտ է Արսեն Հովանիսյանը։ Բազմիցս տեսել ենք նրա հեռար հարվածները, գեղեցիկ գոլերը, տեսնենք այսօր նա գոլի հեղինակ է դարձել մեկ անգամ, տեսնենք կարող է այս դրվագում դուբլ գրանցել իր հաշվին, հիմա սուլի չկա, Արսեն Հովանիսյանն է գնդակով հարված կատարեց եւ ինչպիսի դիրքից հիմա վրիպեց Վարդան Հովանիսյանը, լավն էր Մայցի գրոհը, բայց բարձր է հարվածում Մայցի ֆուտբոլիստը այս իրավիճակում եւ տեսնում ենք որ մի փոքր ճնշել են այստեղ Մայցի ֆուտբոլիստները Արցախին, նորից գնդակը Մայցին է լինելու, շատ լավն էր Արսեն Հովանիսյանի հարվածը տուգանային հարվածից, նորից մանր խաղարկումներով փորձում են անցնել կիսադաշտը Մայցի ֆուտբոլիստները, բայց խլեցին գնդակը Արցախի ֆուտբոլիստները, Ժիրայր Անտոնյանն է գնդակով, այստեղ է լավ է գործում Դավիթ Պերիխանյանը, հիմա խլեցին Կարապետ Թաշյանից գնդակը, տեսնենք Կարապետ Կիրակոսյանն է գնդակով, խաղարկում է Արսեն Հովանիսյանի հետ, նորից ձախ եզրում է տեղակայվել Արսեն Հովանիսյանը, Վարդան Հովանիսյան, երկար փոխանցումը այստեղ չստացվեց Արսեն Հովանիսյանի, հիմա կարող են հակագրել Արցախի ֆուտբոլիստները, տեսնենք Ֆելիքս Չիլինգարյան, բայց այստեղ լավ պաշտպանվեց հիմա Էրիկ Ներսիսյանը Չիլինգարյանի հետ պայքարում, տեսնում ենք լավ հանդիպում է անցկացնում Էրիկ Ներսիսյանը, արդեն մի քանի անգամ տեսնում ենք որ պաշտպանությունում լավ հանդես եկավ, Տասնինգ րոպե անցավ արդեն այս խաղակեսից սիրելի ֆուտբոլասերն է, մնացել է 10 րոպե հանդիպման ավարտին, բայց դեռ ոչ ոքի է մեզ մոտ։ Երկար փոխանցում, այդտեղ Արսեն Հովանիսյանն էր ազատվել, բայց այստեղ էլ Կարապետ Թաշյանն է վերջին պահին հեռացնում գնդակը։ Հիմա էլ այստեղ վտանգավոր է նորից հեռացվեցին Արցախի ֆուտբոլիստները գնդակը, Դավիթ Պերիխանյանն է գնդակով, փոխանցում մի փոքր բարձր էր նրա փոխանցումը եւ Արցախինն է լինելու գնդակը, այստեղ տեսնում ենք փոփոխություններ են պատրաստում Արցախի ֆուտբոլիստները։ Այս պայն օնլայն տարբերակով թիմերին ոչ ոքին դեռ ձեռնատու չէ, որովհետեւ այս պայի դրությամբ Չելսին է Play-off դուրս գալիս այս արդյունքներից հետո ու էլ ավելի է հետաքրքիր դառնալու վերջին տուրերը մեզ մոտ։ Հիմա տեսնում ենք, որ շտապում են թիմերը, որովհետև շատ քիչ ժամանակ է մնացել հանդիպան ավարտին, անձրևն էլ ավելի է ուժեղանում։ Տեսնենք հիմա Արտակ Համբարձումյանն է երկար նետում ուղարկում դեպի Կարապետ Կիրակոսյանը, Հովանիսյան լավն էր փոխանցումը Պերիխանյանին, ի վերջո հարված կկարողանանք տեսնել, բայց ոչ, պաշտպանը հեռացնում է գնդակը, շարունակվում է հիմա նորից մնալ Մայցի ֆուտբոլիստների մոտ գնդակը, Կարո Ավագյանն է այստեղ փորձում թիմակից փնտրել, ի վերջո հետ է խաղարկում։ Հիմա Կարապետ Կիրակոսյանից այստեղ լավ խլեց Արմեն Խաչիկյանը գնդակը եւ հիմա հակագրով կարող ենք տեսնել, բայց Պերիխանյանն էլ այստեղ լավ գործեց եւ հեռացեց գնդակը։ Հիմա տեսնում ենք Արցախը ի վերջո կարողացավ այս իրավիճակում եզրային նետում կորզել, խաղարկեցին գնդակը Արշակ Գևորգյան, փոխանցում Ներսիսյանը փակեց այս փոխանցման ճանապարհը, տեսնենք հիմա փոխանցում դեպի Հովանիսյանը, բայց Մաղաքյանը տեղում է եւ հեռացնում է գնդակը։ Այստեղ էլ այս փոխանցման ճանապարհին հայտնվեց Վարդան Հովանիսյանը եւ չթողեց այդ փոխանցումը հասցեատեր ունենա։
Արցախի ֆուտբոլիստներն են շարժվում առաջ, Ժիրայր Անտոնյան խաղարկում է Արշակ Գևորգյանի հետ, տեսնենք Խաչիկյանի հետ է խաղարկում եւ հարված կարող է կատարել հարված եւ վտանգավոր էր Արշակ Գևորգյանի հարվածը կարող էին նրանք առաջ անցնել առաջի անգամ այս խաղում, բայց չստացվեց Արշակ Գևորգյանի հարվածը կարող էր Արցախի ֆուտբոլիստը այսօր էլ գոլ հեղինակել, բայց դեռ նրա հարվածներից հետո նրա հարվածները արդյունք չեն տալիս։ Հիմա այստեղ սխալվեցին, հիմա մայցի ֆուտբոլիստները Ֆելիքս Շիլինգարյանի հարվածը փակեց Էրիկ Ներսիսյանը։ Նորից Արշակ Գևորգյանն է գնդակով, այնտեղ լավ տեսավ թիմակցին, բայց չկարողացան այստեղ լավ համագործակցել Արցախի ֆուտբոլիստները եւ ի վերջո նորից Արցախի մոտ է լինելու գնդակը եւ Մաղաքյանն է սկսում իր թիմի գրոհը։ Տեսնում ենք այս րոպեներին մի փոքր շատ է խոտանը թիմերի մոտ փոխնիփոխ տեսնում ենք, որ սխալվում են այս րոպեներին թիմերը դաշտի կենտրոնում նրանց ոչ տապողականություն կա, որովհետև մի քանի րոպե են մնացել այս հանդիպմանը այստեղ է խաղի կանոնների խախտում Արցախի ֆուտբոլիստի հետ պայքարում կարծես թե Արշակ Գևորգյանն է խոտածածկին հայտնվել եւ դեղին քարտ է ստանում այս իրավիճակում մայցի ֆուտբոլիստը Կարապետ Կիրակոսյանը խաղի կանոնները խախտեց Արշակ Գևորգյանի հետ պայքարում եւ դեղին քարտ ստացավ Հիմա տուգանային հարված են ստացել Արցախի ֆուտբոլիստները Այստեղ հիմա ամեն ինչ կարգին է, տեսնենք սուլի չկա, այս ստանդարտը ինչպես կիրացնեն, փոխանցում տուգանային հրապարակ վտանգավոր էր, բայց բարձր ընթացավ այս փոխանցումը Կարապետ Թաշյանի և արագ խաղարկեց այստեղ Արտակ Համբարձումյանը գնդակը, հիմա էլ շարժվում են առաջ մայցի ֆուտբոլիստները Էրիկ Ներսիսյան խաղանկերը փնտրում Կարո Ավագյանի հետ է խաղարկում նրանք չեն կարողանում կիսադաշտից դուրս գալ, տեսնում ենք լավ են դաշտի կենտրոնում տեղակայվել, տեսնում ենք Արցախի ֆուտբոլիստները բայց ի վերջո կարողացան մայցի ֆուտբոլիստները այս իրավիճակում մի փոքր առաջ շարժվել Հիմա տեսնում ենք Արսեն Հովանիսյանը աջ եզրում է հայտնվել, նա շատ է այսօր, հիմա շատ վտանգավոր է նրա փոխանցումը, այստեղ հեռացրեց Մաղաքյանը գնդակը, նա շատ է եզրերով տեղափոխվում, հիմա կարող ենք տեսնել Արցախի գրոհ Ժիրայր Անտոնյանն էր այստեղ անցում կազմակերպել, բայց չստացվեց նրա անցումը, մայցի ֆուտբոլիստները խլեցին գնդակը Վարդան Հովանեսյան վտանգավոր է տեսնենք, բայց այստեղ Արշակ Գևորգյանը տեսնում ենք, որ գնդակին է խաղացել եւ Արցախինն է լինելու գնդակը, տեսնում ենք, որ նորից Վարդան Հովանեսյանը խոտածածկին է եւ վնասվածք է ստացել մայցի ֆուտբոլիստը Բայց նրա մոտ ամեն ինչ կարգին է, խաղը շարունակվելու է
Այստեղ սխալվեց հիմա Արմեն Խաչիկյանը իրենց կիսադաշտում խլեցին գնդակը Մայնցի ֆուտբոլիստները, նորից Վարդան Հովանիսյան, լավ տեսավ այստեղ Արսեն Հովանիսյանին, բայց փոխանցումը ուժեղ ստացվեց եւ Մայնցի արձակողը չկարողացավ պահել գնդակը իր մոտ եւ փոփոխություն է լինելու Մայնցի կազմում։ Մի քանի րոպե մեզ մնում հանդիպան այս ավարտին եւ տեսնենք ի վերջո թիմերից որևիցե մեկը կկարողանա հաղթանակի հասնել այս խաղում։ Հիմա երկար փոխանցում Էդգար Մաղաքյանի կողմից տեսանք դեպի թիմակիցը, բայց այստեղ լավ չգործեցին եւ այստեղ էլ Կարապետ Թաշյանն է հեռացնում գնդակը։ Այլ Էրիկ Ներսիսյանն է երկար փոխանցում Հովանիսյանին, նորից Թաշյանն է լավ գործեց այստեղ եւ պահեցին ի վերջո Արցախի ֆուտբոլիստները իրենց մոտ, բայց այստեղ էլ Արշակ Գևորգյանն է սխալվում, բայց կարողացավ վերջինս իր սխալը շտկել եւ խլել գնդակը։ Այստեղ լավ գործեցին հիմա Մայնցի ֆուտբոլիստները, շատ լավ անցում, տեսանք Մայնցի ֆուտբոլիստի կողմից, բայց Արմեն Խաչիկյանը վերջի պահին հեռացրեց, բայց նորից մնում է Մայնցի մոտ գնդակը, Արսեն Հովանիսյան, տեսնենք փոխանցում կատարեց Կարապետ Կիրակոսյանին, նորից խաղարկում Արսեն Հովանիսյանն է, տեսնենք հիմա ինչ կանի, փոխանցում եւ վտանգավոր էր, հեռացված է գնդակը, բայց Պերիխանյանն է հիմա էլ գնդակով շարժվեց դեպի ձախ եզր, բայց ի վերջո հետ վերադարձեց դեպի Էրիկ Ներսիսյանը, նորից շարունակվելու է Մայնցի գրոհ, երկար փոխանցում, նորից հեռացված է գնդակը, բայց նորից մնում է Մայնցի մոտ գնդակը Կարապետ Կիրակոսյան, այստեղ էլ լավ պաշտպանվեց նրա այդ պայքարում Արգամ Հարությունյանը եւ կարծես թե անկյունային հարված են վաստակել Մայնցի ֆուտբոլիստները, ոչ ներողություն, եզրային նետում են վաստակել։ Հիմա արագ խաղարկեցին գնդակը, Արսեն Հովանիսյան, տեսնենք հարված կատարեց, բայց փակեցին հարված, հիմա էլ հակագրում են Արցախի տղաները, բայց այստեղ լավ գործեց, տեսնում ենք Դավիթ Գևորգյանը կանխեց այդ հակագրոհը։ Շատ քիչ ժամանակ է մեզ մնացել սիրելի ֆուտբոլասերներ, դեռ ոչ ոքի է, տեսնենք հիմա Արցախի ֆուտբոլիստներն են գրում, Արման Սահակյան շարժվում է առաջ փոխանցում, կարողացավ այստեղ անկյունային հարված վաստակել այս պահին Արցախի միակ գոլի հեղինակը, վերջին գրողներից մեկը կարող ենք տեսնել, այս ստանդարտը տեսնենք ինչ կտա Արցախին, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը եւ Արսեն Հովանիսյան նա էլ է հեռացնում գնդակը, կարող են հիմա հակագրոհին նետվել Մայնցի ֆուտբոլիստները, լավ ներ Պերիխանյան, փոխանցումը կանխեց այս Ժիրայր Անտոնյանը, բայց նորից մնաց Մայնցի մոտ գնդակը, շատ լարված վերջաբան է ընթանում, Պերիխանյանն է գնդակով, Հայկ Մկրտչյանը հետ է խաղարկում, բայց վերջինս ուշացրեց փոխանցում կատարել եւ Ժիրայր Անտոնյանը խլում է գնդակը եւ շարժվում առաջ, տեսնենք ձախից երկու ֆուտբոլիստ կա, բայց Էրիկ Ներսիսյանը նորից լավ գործեց եւ շարժվում է առաջ Մայնցի պաշտպանը, տեսնենք փոխանցում, բայց չհասավ այդ փոխանցումը
Ֆուտբոլիստի շարունակում է իմանորից Մայցի գրով, հարված Մերիխանյան տեսնենք, շարունակում է նորից Մայցի մոտ մնալ գնդակը, այնտեղ Մաղաքյանը փրկեց իր թիմին Հովանիսյան և հարված չկարողացավ կատարել Հովանիսյան այս դրվագում և վերջ սիրելի ֆուտբոլասերներ, հանդիպումը ավարտված է, ոչ ոք է գրանցվում, մեզ մոտ 1-1 է հաշիվը այս խաղում, Արման Սահակյանը Արցախից գոլ հեղինակ դարձավ, իսկ Մայնցից էլ Արսեն Հովանիսյանը շատ լարված է լինելու վերջին խաղերը մեզ մոտ այս մրցաշարում, այսօրվա համար այսքանն ենք պատրաստել սիրելի ֆուտբոլասերներ, բարի գիշեր և ամենայն բարիք։